Բարև ձեզ, այսօր Մարության գեղեցկության տոնն է, ինչ նվեր եք պատրաստել կանանց համար։ Այ կանանց համար կարկաս մուրը եմ վերցրել, ուզում եմ շնորհավորել։ Այո, բարև ձեզ։ Ինչ եք պատրաստել։ Ծաղիկներ։ Ծաղիկներ, խմորեղեն պատրաստել եմ։ Կարողացել եք այս թանկացումների հետ համատեղել եւ ինչ եք ի վերջո պատրաստել։ Սենց փոքրիկ նվեր մինիսոյից։ Թանկապցումներն է, ինձ թվում է, այս տոնի հետ կապ չունի, ոնց է լինի, պետք է նվեր պատրաստել։ Արդեն տվել եմ։ Ինչ եք նվիրել։ Ծաղիկ։ Ծաղիկներ արդեն առավոտ տարել եմ շուտ, հա։ Իրիկուն էլ տանել եմ կաֆե մաֆե փրփրալու, էլ ինչ էլ նրանց ավել։ Ես դեզ չեմ, գյուղում եմ, հա։ Այս թանկացումների ֆինանսական ճգնաժամի հետ մեկտեղ հնարավոր է տոները առհասարակ։ Դժվար է, շատ դժվար է, մի կերպ գոյատևում ենք։ Ոչ մի։ Ինչու։ Ազգը տենց տրամադրություն ունի։ Ինչ եք պատրաստել։ Կանանց թե մայրերին։ Թե կանանց թե մայրերին։ Կլինի, չասեմ ես։ Եթե գաղտնիքին կլինի։ Չէ, չեմ ուզում, ասեմ պրոստը կարողա միջև իմ հասնելը տենան էլ իրականի։ Ճիշտ ասած չէ։ Ինչու։ Դե որտեղ։ Ես ավելի շուտ մարտի 8-ի մարտ եմ, ապրիլի 7-ը մի տեսակ։ Հանրապետության պատրաստել եմ, ամեն ինչ տվել եմ, նվիրել եմ։ Ինչ եք նվիրել։ Դե ինչպես միշտ ծաղիկներ։ Ես անձամբ։ Այո։ Ցավոք սրտի ես կանանց համար վախտին շատ բան եմ նվիրել, բայց այսօր, այսօր ինչ նվիրեմ ես 80 տարեկան մարդ եմ։ Թող կանայք առողջ չլեն իրենց երեխեքի համար, դրանից լավ նվեր չկա։ Ինչ նվեր եք պատրաստել։ Ահա դա գաղտնիք է։ Գաղտնիք է, հա։ Ոչ մի։ Ինչու։ Մոռացել է տոնի մասին։